Hargele ayrena kisner. Որպեսի խոսքը շարնակելի լինի այս պատկարելի հայ մոր, նաև առաջ ես ուզում եմ ասել, որ նոր սերունդ կոչեցյալ ՀԿ-ն ոչ մի կերպ չի ներկայացնում Հայաստանի Հանրապետությունում ապրող հայ ազգի նոր սերունդը։ Ինչ վերաբերվում է այն հանգամանքին, որ այսօր հավաքվել ենք փոքրաթիվ, բայց ազգասեր մարդկանցով, ես կարող եմ ասել հետևյալը. Չեն լինում նժդեհներ, չեն լինում անդրանիկներ, չեն լինում միայնակ գայլեր, նրանք բոլորը մեկն են, հետևաբար այստեղ հավաքվածներից յուրաքանչյուրը մեկն է, ազգանվեր և հայրենանվեր։ Դրա համար մենք պետք չէ ուշադրություն դարձնենք քանակի վրա, մենք պետք է ուշադրություն դարձնենք որակի վրա։ Իդեպ, պատճառներից մեկը կարող է նաև հանդիսանալ այն հանգամանքը, որ Ռոբերտ Քոչարյան կոչեցյալի ֆինանսավորումով սկսել է LGBT համայնքի դեմ ծիծաղելի պայքար, ազգայնականի անունից ելույթի անունում որոշ այնպիսի մարդիկ, ինչպիսին են Արմեն Մինասյանը, որը Բաղրամյան 26-ի դեմ պայքարում է Ռոբերտ Քոչարյանի և նրա ազատություններ պահանջում։ Հանահայտ գեյ ֆորումի աստղ Ահարոնյանն է պայքարում գեյերի դեմ։ Դրա համար եմ ես ասում, մենք պետք է հումորի միջոցով պայքարենք սրանց դեմ, որ նրանք համարժեք հարված ստանան։ Նրանք իհարկե մազոխիստական ցանկություններ ունեն, ուզում են ծեծի ենթարկվեն։ Իսկ եթե չծեցենք նրանք, կգնան կետչուպ կկսեն իրանց վրա, որպեսի շուրնուխի օրինակով մեզ մեղադրեն բռնության մեջ, բայց մենք դա թույլ չենք տալու։ Կրկնում եմ, այսօր մենք պահանջում ենք նախ եւ առաջ, որպեսի հայկ մարությանը, այո, հայկով դուրս գա եւ պատասխանտա, թե ով է կազմակերպել այդ դրոշների միջոցով քաղաքի զարդարումը։ Մենք նաև պետք է իրավական գնահատականներ տանք, և այս կապակցությամբ ես ուզում եմ խոսքս տրամադրել Հայաստանի Հանրապետության իրավաբանների միության անդամ Խաչատուր Մարոզյանին։ Ժողովուրդ ջան, նախ ի սրտե բոլորիցը թաթարթ շնորհակալություն եմ այտնում, գիտեք, այս ազգանվեր գործի համար։ Ես մի փոքր նամանաբար մեր քրոջ ելույթից հետո իմ ընտանիքը, մանկությունը հիշել էի, գիտեք, այն ավանդական հայ ընտանիքը ոչ թե մենակ ականջներով պետք է լսել, որ հասկանալ, այլ պետք է վերապրել, դա վերապրել, գիտեք, իրոք կրկնությունը չկա աշխարում հայի, ու չի էլ կարող լինել։ Ես ուղղակի խոսելով հայ ընտանիքի այս նոր հայ ազգի արհավիրքի մասին կուզենամ ասել մեկ ավելի, գիտեք, այսպես հիմնավոր պատճառ, ինչի հիմա, ինչի այս րոպեին, ինչի այս ճգնաժամի պայմաններում հիմա եկել են նոր մարտահրավերներով մեր դեմ ազգը կործանելու, ազգը փոշիացնելու։ Մեր ավանդական հայ ընտանիք այս անցած տարիների ընթացքում շատ է թուլացել։ Իհարկե մենք կառավարությունից մոտ 15 տարի իրավաբանների, հոգեբանների միջազգային ասոցիացիան, այստեղ կան մարդիկ, գիտեն, պայքարում էին կառավարության դեմ, ցույցեր էին անում, ընտանիքը թուլացել է, պատերել չի դիմանում, ընտանիքին սատար կանգնեք, ընտանիքի օրենսդրություն պետ, մեր ընտանիքը թուլացել է։ Եվ գիտեք, հիվանդությունը երբ է գալիս մարդու, երբ որ օրգանիզմը, իմունիտետը թուլացել է կրիտիկական աստիճանի, այդ ժամանակ հիվանդությունները միանգամից, գիտեք, հարձակվում են մարդու վրա։ Բերեք սթափվենք, ժողովուրդ, խոսելով ընտանիքի մասին, յուրաքանչյուրս մեր ընտանիքներից դուրս ենք եկել, ամրապնդենք, կարչենք, պահանջենք այս նոր պայմաններում, այո, հեղափոխությամբ, այս նոր օրվա պայմաններում պահանջենք այս կառավարությունից, որպեսզի
ոչ թե ընտանիքի հիմնահարցեր, ընտանիքը ամրապնդող հիմնահարցեր, երկրորդական, երրորդական, տասներորդական, հիմա այսօրվա խնդիր է ընտանիքի ամրապնդումը, եւ բոլոր այս մնացած հարցեր, ինչ որ հիմա բերում են Սորոսներ, չգիտես մյուսներ, որպեսզի ազգը ծնկի բերեն, դրանք իրենք կփախնեն այստեղից, եթե մեր ընտանիքը ամուր լինի, եթե մեր ընտանիքը վերադառնա իր ազգային հզոր արմատներին։ Ընդամենը մեկ զուգահեռ, գիտեք, իրավական դաշտում ինչպիսի համեմատություններ, նույն Եվրոմիության երկրները, ժողովուրդ ջան, կան երկրներ, օրինակ Ֆրանսիան չի ընդունում այս կան այն օրենքը, վերելով սահմանադրության մեջ մտցնելով ազգային անվտանգությանը սպառնացող մի ինչ-որ վտանգ կամ դրույթ, կարող է եւ չընդունել, օրինակ չեմ ուզում կոնկրետ իմ օրինակներ բերել, որպեսզի այսօրվա թեմայից մենք չշեղվենք, իսկ մեր վախկոտ փողասեր պաշտոնյաները, որ փողը տեսնում ծնները դուրանում է, գիտեք, դրա դեմ պետք է պայքարել, այդտեղ մամոնան է մեր դեմ հելեր, ժողովուրդ, եւ ես միասին պետք է կոչանել, որ առաջինը մեր հոգեվոր այրերը պետք է սրա դեմ պայքարեն, ժողովրդի կողքը կանգնեն, մենք աստվածաշնչյան ազգ ենք, մենք հաղթող ազգ ենք, մենք պետք է գնանք ամբողջ աշխարհը մեր մշակույթով, քրիստոնեությամբ, մեր ամուր ազգային արմատներով եւ ավանդույթներով։ Ինչ վերաբերվում է այսօրվա այս մարտահրավերին, այո, այսօրվա քանակ իհարկե մեզ ոչ ոչինչ չի ասում, բայց ամբողջ ազգը հիմա նստած իրենց տներում, վաղը մյուսօր մեր կողքին կլինի, վաղը մյուսօր մեր կողքին կլինի, եւ նրանք իրականում այստեղից փախչելու են բոլոր այդ փողատերերը, փողեր առնողները, այդ դավաճանները, որոնք ուզում են այսպեսի ստվերային եղանակներով վերել խեղաթյուրել ազգը, բոլորիցդ անուն առ անուն շնորհակալություն եմ այտնում, երեխեք ջան, տղաներ, աղջիկներ, պինդ կացեք, բոլորս նաև իրավական ազգով պետք է գրակետ լինենք, հարկարժան Հայկ Մարության, դուրս եկեք հիմա, մենք որպեսի պատասխան տակ այստեղ, ովքեր են այն պաշտոնյաները, ովքեր կարող են հովանավորել հայ ազգի պատվի այդ խաղակ, շնորհակալություն։ Միացեք, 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 միացե